Ողջույն, եթերում է առաջ դեպի անցյալ հաղորդաշարը։ Այսօրվա քննարկվող հերոսը մեկն է այն եզակիներից, ով համամարտկային քաղաքականության պատմության մեջ իր ներկայությամբ նշանավորել է ոչ թե դարը, այլ մարդկության ամբողջ ներկայությունն այս աշխարի վրա։ Դա հատկապես խտացված է մեզ ժառանգված մատյան ողբերգության ստեղծագործության մեջ։ Այո, մեր հերոսն է Գրիգոր Նարեկացին, և քննարկելու համար տաղավար ենք հրավիրել Գանե Ամիրաղյանին, երաժշտագետ, արվեստագիտության թեկնածու, Գիտությունների ազգային ակադեմիայի ինստիտուտի և Կոմիտասի թանգարան ինստիտուտի գիտաշխատող։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Սերժ Սրապիոնյան, բանասիրական գիտությունների թեկնածու, Երևանի պետական համալսարանի ակադեմիկոս, Հրանտ Թամրյազյանի անվան հայ գրականության պատմության ամբիոնի դոցենտ։ Մանասե Կամո Աղաբեկյան, բանաստեղծ, հայ գրողների միության անդամ։ Բարի երեկո, շնորհակալ ենք, որ այսօր մեր հյուրն եք, և ուզում եմ խնդրել ձեզնից յուրաքանչյուրին երկու բառով ներկայացնի, ով է Նարեկացին։ Ես կարծում եմ, Նարեկացին համաշխարհային քաղաքակրթության մեջ այն եզակի դեմքերից մեկն է, որոնց տեսակը մատների վրա կհաշվվի։ Պատական չէր, որ նրան շնորհեցին տիեզերական վարդապետի կոչում, որը նշանակում է, որ Նարեկացու ստեղծագործությունների ցանկացած միտք արդեն հոգևոր ուսումնասիրությունների համար բացարձակ և անբեկանելի ճշմարտություն է։ Այս մակարդակին հասնելու համար պահանջվեց ամբողջ 1000 տարի, և դրա մեղքը նաև մերն էր, որովհետև Նարեկացին հավուր պատշաճի չի ներկայացվել միջազգային ասպարեզներում։ Ես բերեմ միայն մեկ օրինակ. 1986 թվականին Երևանում կազմակերպվեց միջազգային գիտաժողով միջնադարյան ներեգություն։ Ես ձեզ ընդհատեմ, երկու բառով ասեք ինչու համար։ Մենք ունենք տեսանյութ, թե ինչքանով է հանրությունը տեղյակ Նարեկացուց, որ դուք էլ է տեսանյութը տեսնեք, ու դրա վրա արդեն ծավալվի ամբողջ քննարկումը Նարեկացու։ Դրա համար եմ խնդրում սկզբում մեկ երկու բառով, ով ոնց կուզի, հա, մեկը կարող է մեկ բառով ասել, ով է Նարեկացին։ Ես կարծում եմ, համաշխարհային մտածողության եզակի դեմքերից մեկն է, որի աստվածաշնչյան մեկնությունը առ այսօր մնում է չգերազանցված բոլոր աստվածաբանների շրջանում։ Շնորհակալություն, Տիկին Ամիրաղյան։ Պարոն Սրապիոնյանին լրացնելու շատ բան չկա, համաշխարհային, ոչ միայն ազգային, այլև համաշխարհային մեծության փիլիսոփա, մտածող, նաև իմ ոլորտից նաև ելնելով երաժիշտ բանաստեղծ, ինչը երբեմն կամ չի հիշվում, կամ թերագնահատվում է, կամ տեղյակ չեն պարզապես մարդիկ։ Շնորհակալություն, պարոն Աղաբեկյան, խնդրեմ։ Նարեկացին մեզ համար նույն, ինչ Դանթեն իտալացիների համար, Հոմերոսը հույների համար, և այդպես շարունակ, Հյուգոն ֆրանսիացիների համար կարող ենք անընդհատ շարունակել, բայց դրանով երևի ամեն ինչ ասվում է, ով է Նարեկացին հայի համար։ Շնորհակալություն։ Այս պահին առաջարկում եմ և ձեզ, և մեր հեռուստադիտողներին տեսնել տեսանյութը, թե որքանով են ծանոթ Նարեկացու անվանը մեր հանրությունը։ Խնդրեմ։ Երևի կոմտասնագրին, հա՞, չգիտեմ ճիշտ ասած։ Գրիգոր Նարեկացին, Գրիգոր Նարեկացին իր այդ հենց այդ Նարեկացիով, հենց մատյան ողբերգությունով, որը որ բժշկել է շատերին, անձամբ իմ մոտ էլ ունեմ հենց Նարեկը։ Հայարկե։ Ճիշտ ասած չեմ մանում, մատյան ողբերգության դիտողը է։ Մարդ, ինքը երևի, չգիտեմ, մայց ամ։ Շնորհակալություն։ Չգիտեմ։ Ճիշտ ասած այս բանին չեմ կարող ասել։ Մացյան ողբերգության գրել է Խաչատուր Աբովյան, չէ, բանը, հա, Խաչատուր Աբովյանն է, չի գրել։ Չէ, ուրեմն տեղը չբերեցի, Նարեկացին է գրել, Նարեկացին, նու իրաշ այդ հոգևոր ոլորտին վերաբերվող շարաններով, որոնք նաև արտացոլում են բուն իրական ժողովրդի կյանքը, կարելի է ցենց ասել մի քանի խոսքով։ Այժմ այդքան մի շփ խորացել, չգիտեմ ով ա գրել, բայց ամեն դեպքում ով որ գրել է շատ լավ ա գրել։ Չեմ կարող ասել։ Նարեկացին է գրել։ Նու
մոտավոր գիտեմ, բայց ինձ լավ բացատրեմ չեմ կարող։ Չեմ կարող ասել, դունել ես։ Դե պատկերը բոլորիս տեսանելի է, ոմանց համար բժշկող անգամ հա պայուսակի մեջ կրելու ամենօրյա գուցե ուղեկցող իր, ոմանց համար առհասարակ անծանոթ անուն։ Նախ ինչու է այսպես, արդյոք հայը պիտի այսքան ճանաչի Նարեկացուն։ Ես կարծում եմ յուրաքանչյուր հայ պարտավոր է ճանաչել Նարեկացուն այնպես, ինչպիսին ինքը կա։ Եվ այստեղ մենք մեր կրթական համակարգի վերաբերմամբ մտածելու շատ բան ունենք։ Արդյոք կրթական համակարգը չի տալիս այդ տեղեկությունը, գուցե սա նրանից է, ով որքան է ուզում վերցնել։ Ես դպրոցում դասավանդել եմ, ավագ դպրոցում 3 տարի, զուտ երեխաների ցանկությունները ուսումնասիրելու նպատակ եմ հետապնդել։ Եվ պիտի ասեմ, որ հավուր պատշաճը, եթե ներկայացվում է, իսկ ծրագրով Նարեկացի, եթե ճիշտ եմ հիշում, ընդամենը 2 ժամ էր նախատեսված, ինչը շատ քիչ է, և հավուր պատշաճը ներկայացնելու դեպքում Նարեկացին միանգամից հայ երեխայի համար դառնում է շատ հոգեարազատ, և բոլոր այն փաստարկները, թե նա բարդ հեղինակ է և դժվար հասկանալի, քննություն չեն բռնում։ Երեխան իր և գենետիկայով, և մտածողությամբ, և Նարեկացու մեծության միֆականությամբ անմիջապես հրապուրվում է, և Նարեկացին դառնում է ամենասիրելի հեղինակներից մեկը։ Թումանյանի պարագայում Թումանյանին հասկանալով, Նարեկացու պարագայում Նարեկացուն զգալով։ Սա է ճշմարությունը, գոնե դպրոցում իմ դասավանդման տարիների փորձը այդ մասին է հուշում։ Պարոն Սրապիոնյան, շատ լավ դիտարկում եք անում, բայց արդյոք նաև Նարեկացուն ճանաչելու սկզբունքը ծնողներից չի պիտի գա, որովհետև սա կարծում եմ նաև այն փաստն է, որ ընտանիքում պիտի գոնե երբեմն այս անունը բարձրաձայնվի։ Եթե դա մենք թողնենք ծնողների խղճին և իմացությանը, հաշվեք, նորից ունենալու ենք նույն այս վիճակը, որովհետև ոչ բոլոր ծնողներն են իզորու կամ ճանաչում կամ հավուր պատշաճի տեղյակ Նարեկացու ստեղծագործություններից, և սա պիտի անի անպայման դպրոցը։ Եվ եթե կուզեք պարադոքսալ միտք պիտի ասեմ, շատ ծնողներ կարող են հենց իրենց երեխաների միջոցով ճանաչել Նարեկացուն և սիրել Նարեկացուն, եթե հավուր պատշաճի մատուցվի 16-17 տարեկան հայ պատանուն կամ աղջկան Նարեկացու իսկական մեծություն։ Ահա, ես հաղորդման սկզբում խնդրեցի, որ 2 բառով նկարագրեիք Նարեկացուն, այ հիմա ուզում եմ ձեզ խնդրել ներկայացնել իսկ ով է Նարեկացին։ Գիտեք, ես Նարեկացիականությունը տեսնում եմ մինչև 20-րդ դարի սկզբի հայ բանաստեղծ, մինչև այսօրվա հայ բանաստեղծ։ Օրինակ, համասանուն մենք ստեղծել ենք մի դասընթաց Նարեկացի Սիամանթո և Միսակ Մեծանես, տեսեք ինչքան տարբեր բանաստեղծներ են, բայց շատ մոտ են կանգնած, որովհետև Նարեկացին մեր բանաստեղծության նախակարապետն է և ուղիները գծողը։ Եթե չեմ սխալվում, Մեծարեսն էր, ով ասում էր, որ Նարեկացին միակն է, ով կարողանում է ծիծաղաձայն հնչեցնել հայերեն բառերը։ Ինչ ասել է ծիծաղաձայն հնչեցնել։ Մեծարեսի միտքն է, ծիծաղաձայն, որովհետև Նարեկացու ամենատխուր խոհերի մեջ անգամ կա հույսը և հավատը առաստված, և մի բանաձև Աստծո հետ հաղորդակցվելու, որ հայտնաբերել է Նարեկացին, թող ներվի ասել և ներողություն եմ հայցում բոլոր ժողովրդների մեծերից, բայց ոչ Դանթեն, ոչ Սերվանտեսը, ոչ Հոմերոսը, ոչ որևէ մեկ Աստծո հետ հաղորդակցվելու այդ ճշգրիտ ճանապարհը չի գտել։ Եվ սա խոսում է այն մասին, որ մենք ունենք համաշխարհային մարդկության պատմության մեջ, քաղաքակրթական մտածողության մեջ հեղաշրջիչ դերակատարում ունեցած հեղինակը։ Եվ բերեմ մի օրինակ, 86 թվականին տեղի ունեցավ միջազգային գիտաժողով միջնադարյան գրականության վերաբերյալ, որին մասնակցում էին աշխարհի տարբեր երկրներից խորհրդային ժամանակներում։ Իտալացի ռեժիսորներից մեկը, որը գրաբար էր սովորել, որը կարդացել էր Գրիգոր Նարեկացի, ուղղակիորեն պահպանվել են նյութերը և կարելի է ստուգել։ Խոստովանեց, որ ինքը շատ ուրախացավ ծանոթանալով Նարեկացու Մատյան ողբերգության պոեմի հետ, պոեմին, և շատ տխրեց միաժամանակ, որտև Դանտեից դեռ 200-300 տարի առաջ մի լեռնային փոքրիկ վանքում մարդը կանխել է Դանտեին և նույնիսկ առաջ է անցել, որտև այն ուրեմն զրույցի ներքին ելևէջումները Աստծո հետ սեփական էության բացման և Աստծո էության նվաճման մոտեցումները երբևէ համաշխարհային գրականության մեջ այլևս չկրկնվեցին։ Այո, ասում են, չէ՞, որ նա վերածնունդ է դրել բանաստեղծության հնչյունաբանությանը, այսինքն նրանով է սկսվել։ Տարօրինակ է, բայց մեր մտածողներից շատերն են վաստակաշատ գիտնականներ այդ վերածնության նախակարապետ գաղափարի հետ հաշտ չեն,
որովհետև գտնում եմ, որ Գրիգոր Նարեկացին բուն վերածնության խնդիրը չի բերել։ Ինչ էր վերածնությունը։ Նախ եթե ես կարծում եմ հենց բուն վերածնության խնդիրն է։ Դե գիտեք, եթե մենք խոսում ենք վերածնության մասին, ապա այդ վերածնության բնութագրից պետք է գանք Նարեկացու մատյան ողբերգությունը բնութագրելու։ Վերածնությունը նշանակում է մարդու վերադարձ արվեստ։ Մարդապաշտության վերա։ Բայց այսքան համարցակ մոտեցում վերածնության ժամանակ կռիվ առաստված ամբողջ համամարտկության անունից, այսինքն դրանից ավելի մեծ վերածնունդ կարծում եմ։ Իսկ Գրիգոր Նարեկացին ոչ թե վերցրեց եւ մարդու արտաքին պատկերը վերեց եւ մարդու ճակատագրի ողբերգականությունը, այլ մարդու ներքին էության ողբերգականությունը կարողացավ բացահայտել։ Այն երկվությունը, որ ապրում է մարդը Աստծո եւ բիլիարի արանքում հայտնվելով, եւ այս դեպքում Նարեկացու համակրանքը մարդու կողմն է, վերածնությունը ուրիշ կերպ չի էլ լինում։ Ոչ Միքելանջելոն, ոչ Ռաֆայելը իրենց կտավներում, իրենց ստեղծագործություններում չհասան մարդու կատարելացման կատարելացվածությունը ներկայացնելու այն աստիճանին, որին ասավ Գրիգոր Նարեկացին, եւ սա անվիճելի ճշմարտություն է։ Որովհետև բոլոր նրանք, ովքեր հիմա են ցանոթանում Գրիգոր Նարեկացու ստեղծագործությանը, բոլորը կարծում են, թե այստեղ կարող է կեղծիք լինել։ 10-րդ դարում մարդը հնարավոր չէ, որ այդպես մտածեր։ Գուցե դա 15-16-րդ դարի, այսինքն սա ինչ է, սա անուղակի խոստովանություն է, որ 10-րդ դարում Նարեկացին առաջ է անցել 5-600 տարի։ Այո։ Եվ սրա մասին լրել կամ չխոսել, ես կարծում եմ, այնքան էլ ճիշտ չէ։ Այն մտածողությամբ, թե Նարեկացին մեր երեխան չի հասկանա, սա առնվազն վիրավորական է, որովհետև եթե Դանթե Ալիգերի է հասկանում, ապա հաստատ Նարեկացի կհասկանա։ Եթե Շեքսպիր է մատուցում, Նարեկացին Շեքսպիրին քանի դար է այսպես նախորդել, եւ ինչքան մարդասիրություն կա նրա մեջ։ Դուք տեսեք նրա դատումները կնոջ մասին Մատյան ողբերգությունը։ Դուք տեսեք կնոջ երկակի տեսակի կերպավորումը, տեսեք սաղմոսներից միայն 162 մեջբերում կա, սաղմոսներից, որոնք աղոտներ են առաստված եւ Աստծո այդ զրուցելու նարեկացիական, այսինքն արդեն երկրորդ կարծիք լինել չի կարող, մեխանիզմ են։ Եվ որքան էլ որ դա իսկապես ծնվել է թոնդրակեցիների աստվածաշունչը վարկաբեկելու ուրեմն դեմ ուղված գիրքը, Նարեկացին այդ սահմաններից դուրս է եկել։ Երբևէ Աստվածաշունչը, թե Նարեկացուց առաջ, Հովսեփիոս Փլավիոսի ժամանակներից դեռ, թե Նարեկացուց հետո, մինչև անգամ Գրիգոր Տաթևացու նման տիտանը, մինչև ներսես շնորհալի, Սուրբ գրքի ճշմարտությունների նման մեկնություն մենք չենք ունեցել, ոչ նախկինում, ոչ հետո։ Այս իմաստով նա մնում է անգերազանցելի։ Ես ես այդ համաձայն եմ, եւ որպես ավելի երիտասարդ սերնդի ներկայացուցիչ պիտի ասեմ, որ ինստիտուտի, հա, համալսարանում սովորած տարիներին ես հենց այդպես էլ ճանաչել եմ Նարեկացուն, այսինքն ինձ տվել են, գուցե ինձ բախտը բերել է, ինձ տվել են այն ճիշտ տեղեկությունը Նարեկացու մասին, ով վերածնության հիմք է դրել դեռ 10-րդ դարում։ Եվ ես սրա հետ համաձայն եմ, գուցե սա մի քիչ, հա, հայասիրական միտումներից ելնելով է, բայց որքան էլ որ մենք փորձում ենք անալիզի ենթարկել, փաստը փաստ է, բայց այնուհանդերձ կռիվ առաստված եւ մարդու գործոնը ներքաշելով, ես վստահ եմ, որ Նարեկացին շատ քննադատությունների է հաստատ արժանացել, եւ գուցե դրա մասին դուք տեղյակ եք կամ արդյոք համաձայն եք հնչեցրած հովանդակության հետ։ Ահա ասեմ, պետք չի զարմանալ սովորական քաղաքացիների այդպիսի անծանոթ կամ քիչ ծանոթ լինելուց, եթե ես գրականության մեջ կարդում եմ Նարեկացին հայկական Դանթե է, ինչու՞։ Ինչու՞ ոչ մի ռուս կաս, որևէ ռուս կասի Պուշկինը ռուսական Բայրոն է։ Ծայրից ծայր Պուշկինը շնչում է Բայրոն, բայց ոչ մի ռուս, այսինքն մենք մեր հանճարեղ գեր մտածողին թող ասեն Դանթեն հայկական Նարեկացի, առավել եւս, ինչպես նշված, իրենից առաջ է ապրել եւ չի ասի ավելի խոր եւ համամարտկային գաղափարներ, համենայն դեպս զուգահեռները Համլետի հետ, զուգահեռները Շեքսպիրյան մենախոսությունների հետ պատահական չեն։ Բայց հետաքրքիր է, դուք ասում եք, որ հա, այդքան էլ մեծ խնդիր չէ, որ չեն ճանաչում։ Եթե հասարակությունը Նարեկաբուժություն գիտի, այդ դեպքում գուցե հարց տա, իսկ ինչ ասել են Նարեկ եւ Նարեկաբուժություն, ու գուցե ճանաչի արդեն Նարեկացուն ով է։ Ենթադրենք ճանաչեց։ Ենթադրենք ընթերցել է։
օթելո ներկայացման ժամանակ մարդն ուննում է օթելոյի դերասանը սպանում է։ Այսինքն արդյունքը ո՞րն է։ Ենթադրենք ճանաչեց։ Ինքը դաթարում է հանցագործը, եթե իհարկե այդ հակումը կա իր մեջ։ Եթե կա իր մեջ մեղսագործելու հակումը։ Սա շատ բարդ խնդիր է։ Բայց ճանաչելությունը արդյոք չի փոխում մտածելակերպ աշխարհ հայաց։ Ես կարծում եմ, որ դժվար շատ հազվադեպ անհատների կարող է փոխել։ Այնտեղ է խնդիրը, որ երբ այդ անհատները շատ լինեն, հասարակության մեծ մասը ճանաչի այսպիսի անուններ, սա նաև կարող է ձևավորել լրիվայլ հասարակություն։ Դա սոցիոլոգիայի հարց է, թե քանի մարդ ճանաչեց Նարեկացուն և չգնաց տուն և ընտանեկան բռնություն տեղի չունեցավ տան մեջ։ Լավ, այդ դեպքում ուղակի խոսենք Նարեկացուց, հա, ձեզ համար ով է Նարեկացին։ Նարեկացին ես հենց Նարեկացիով սնվել եմ, պոետական բարի, չգիտեմ, հմայելու, բարով հմայելու, խոսքով հմայելու աղվեստ։ Նարեկացին մի քիչ միանշանակ այդպես մոտենալ ու ասել այդպիսի երևույթի, ասենք շատերը պնդում են միստիկ, շատերը պնդում են նույնիսկ հեթանոս, ես այդպիսի մոտեցումներ եմ ընթերցել, գիտեմ, բայց ամբողջական ընկալումի մեջ է Նարեկացին, որտեվ նման մեծություններին մասնատել և մաս-մաս, գուցե և կարելի է մաս-մաս ընկալել, բայց ամբողջակ պատերազմի խաղաղության մեջ Պիեր Բեզուխովը, եթե հիշում եք, ճակատամարտից առաջ, Բորոդինոյի ինչքան հիշում եմ, բացականչում է, այդ բոլորը ես եմ, ստորնու վեհը, այդ զինվորնու գեներալը, այդ պարտությունն ու պատերազմը, հաղթանակը, չգիտեմ, այս ամբողջ ավերներն ու մարդու վերածնություն, այդ բոլորը ես եմ, այսինքն մարդը ես եմ, Բեզուխովը, չգիտեմ, Տոլստոյի փիլիսոփայությամբ խոսող այդ անհատը շատ հանգիստ կարող եմ ես Նարեկացիական գաղափարի կրող, որտեվ Նարեկացիական խոսքը խոստովանական գրականություն է, նա խոստովանական գրականության նախահայրերից է և 20-րդ դարում պատահական չէր, որ Ալֆրեդ Շնիտկեն մատյան ողբերգությունը երաժշտություն դարձրեց հենց խոստովանական երաժշտության հիմունքներով։ Շնորհակալություն, անդրադառնալով երաժշտությանը լավ մեկնարկ տվեցիք, խնդրում եմ Տիկին Թամիրայան, խոսենք նաև Նարեկացու, քանի որ շատ բազմաբովանդակ է, նաև երաժշտության, հա, տաղանդի մասին, ինչ էր գրում, ինչ երաժշտություն և առհասարակ մի քիչ այդ կողմն էլ ճանաչենք։ Ես գիտեմ, որ 41 տաղ ունի, չէ՞, գրված, եթե ոչ ավելին։ Ըստ գրականագիտական տվյալների 20-ից ավել, 20-ից այդքանի չի հասնում, 25 գերազանցում է։ Շնորհակալ եմ հարցի համար, ինձ համար որպես երաժիշտ միջնադարագետի առավել եւս հաճելի է խոսել Գրիգոր Նարեկացու համապարփակ հանճարի հենց այդ կողմի մասին։ Իհարկե չենք նվաստացնում նրա հանճարի մյուս արտահայտությունները, բայց այնպես է ստացվում, որ այս կողմը, գործունեության այս ոլորտը երբեմն մեր միջնադարյան խոշոր մտածողների դեպքում, եթե ոչ անտեսված, ավելի քիչ տեղեկացված են լինում մարդիկ այդ ոլորտից։ Նարեկացու բազմակողմանի հանճարներից մեկը հենց, ինչպես ճիշտ նշեցիք, երաժշտաբանաստեղծական արվեստն է, նրա հանճարի դրսևորումներից մեկը, որտեղ, ինչպես և մյուս ոլորտներում, նա իրեն փայլուն և բարձրակարգ է դրսևորել։ Մենք համարում ենք նրան միջնադարյան հոգևոր երաժշտության հիմնական առանցքային կերպարներից մեկը, և նրա մեծագույն վաստակը կապված է նախ և առաջ տաղարվեստի հետ։ Եվ տաղերը պիտի ասել, որ Նարեկացուց առաջ էլ գոյություն ուներ այս ժանրը, սակայն նա սկզբունքորեն վերաիմաստավորեց, և նրա արվեստում տաղերը իրենց բարձրագույն ծաղկման բարձրակետին հասան։ Սակայն ձեր թույլտվությամբ ես միջև տաղերին անդրադառնալը երևի մի փոքր, քանի որ Մատյանից խոսեցին պարոնակ, նաև Մատյանի, այսպես ասած, երաժշտական առնչություններին, եթե կարելի պայմանականորեն այսպես ձևակերպել, անդրադառնամ, կարծում եմ նաև լսողների համար էլ գուցե մի մասի համար բացահայտում, մի մասի համար նոր ինֆորմացիա կլինի։ Իհարկե նորություն չէ ասածս, դա միջնադարագետները, գրականագետները, երաժշտագետները գիտեն բնականաբար, բայց Մատյանում
կան անդրադարձներ երաժշտական արվեստին եւ ոչ միայն Նարեկացու կողմից շատակումներ, այլ նաեւ բուն տաղաչափական կառուցվածքի եւ այլ առումներով։ Հայտնի է քաջ, որ 26-րդ գլխում Գրիգոր Նարեկացին կիրառել է գուսանական արվեստի ձեկող հայրենի տաղաչափությունը, ի հանգն է կիրառել եւ նա ինքը վկայում է, որ դա փոխարել է աշխարհիկ լալյած բանաստեղծության հեղինակներից եւ սա եւս մեկ փայլուն ապացույց է ձեր մեր արդեն քննարկած վերածնության միտում կարող ենք համարել, որովհետև վերածնության արվեստին բնորոշ էր հատկապես մասնավորապես հայկական վերածնությունը աշխարհիկ եւ հոգեվոր արվեստների սերտ առնչությունը, այն աստիճան, որ աշխարհիկը ներգործում է հոգեվորի վրա, եւ տեսեք Նարեկացին այս հանճարը խոշորագույն կրոնավորը հոգեվորականը չի խորշում իր արվեստում կիրառելու գուսանական արվեստից եկող տաղաչափական ձևեր։ Բացի դրանից 92-րդ գլխում էլ նա խոսում է օրինակ երաժշտական գործիքների մասին, դա այդ գլուխը նվիրված է եկեղեցական կոչնակին, եւ նա համեմատության սկզբունքով հիշատակում է նաեւ աշխարհիկ միջավայրում հնչող գործիքների անվանումներ, շատ ինչպես օրինակ սրինք, եղջերափող, քնար, բամբիր։ Նաեւ մի հետաքրքիր ձևակերպում ունի Նարեկացին, ասում է այս նույն գլխում, ասում է, որ երաժշտությունը բարացուցական է, եթե չեմ սխալվում ձևակերպության ճշգրտության առումով, սա մեկնաբանում են որպես երաժշտությունը ցուցիչ է մարդու բարքի, վարքի, կարճ ասած նրա քաղաքակրթության զարգացվածության աստիճանի ցուցիչն է երաժշտությունը, երաժշտությունից տեղյակ լինելը։ Եվ մի բան էլ Մատյանի մասով, հնագույն գրչագրերում Մատյանի բնագրերը ունեն ոչ միայն առոգանության և տրոհության նշաններ, այլ երաժշտական խազեր։ Սա նշանակում է, որ Մատյանի գոնե որոշ հատվածներ նաև երգվել են միջնադարում։ Ընդ որում գրառողները արդեն գրառումը ավելի ուշ շրջանի փաստ է տվյալներ կան, միջնադարագետ Նիկողոս Թահմեզյանը օրինակ համարում է, որ բանավոր ավանդույթով արդեն կենցաղավարել է Նարեկի Մատյան, այսինքն Մատյան ողբերգության պոեմի առանձին հատվածների եղանակավոր կատարումը, երգեցողությունը, եւ հետո մեր գրիչները արդեն ֆիքսել են այդ երգվող հատվածները երաժշտական խազերով։ Բնականաբար խազերի բանալին կորսված է, 15-րդ դարից ի վեր մենք չեն կարողանում այդ վերցանել, բայց մի հատված կա, այո, պատկերացրեք մեր այդ ամբողջ ահռելի հարուստ ժառանգությունը, այդ թվում Նարեկացու ժառանգության մեծագույն ամբողջ մասը ֆիքսված եւ ձայնագրված է խազերի միջոցով, երաժշտական բաղադրիչը նկատի ունեմ ես հիմա բնականաբար, բայց 15-րդ դարից հետո մի մասը բանավոր ավանդույթով է հասել 19-րդ դար եւ այնուհետեւ գրառվել է, այսինքն մենք որոշ փրկված պատառիկներ բարեբախտաբար ունենք, եւ դրանցից մեկն է Մատյանի համացանցում էլ նույնիսկ կարծեմ կա, կարող են հետաքրքրվողները գտնել Մատյան ողբերգության 12-րդ գլխից ընկալ քաղցրությամբ չքնախ աղոթքը, այդ հատվածը տեղ է գտել մեր ժամերգության մեջ եւ ֆիքսված է ժամագրքում այդ ծիսական Մատյանում, դա հանգստյան վերջին մեր եկեղեցական 9 ժամերգություններից վերջինում է երգվում, եւ ի տարբերություն տաղերի այն շատ պարզ ասկետիկ մեղեդիական նկարագիր ունի, այն ասերգային է, բավական պարզ, ովքեր որ տաղերը լսել են, օրինակ կզարմանան, որ դա լսեն։ Քանի որ նշեցիք ներողություն, որ ընդհանրապես, եթե չեմ սխալվում, ունենք 18 եկեղեցական տոն, հա, այդ վի հարցում կդժվարանամ կոնկրետ նշել, բայց անդրա, ահա, 5 տաղավարն են։ 5 տաղավար տոներ մնացել են, դրանք համեմված են Նարեկացու տաղերով։ Բնականաբար, բնականաբար անպայման տաղերը եւ գանձերը, լավ, այսպես ամփոփ նշեմ, հետո արդեն եթե հարց լինի կմանրամասնենք, երաժշտական ժառանգությունը բուն Գրիգոր Նարեկացու ներառում է գանձեր, տաղեր եւ մեկ շարական։ Գանձերը ամեն դեպքում իմ տիրապետած տեղեկություններով գրականագիտական աղբյուրներից 10-ի են հասնում, տաղերը 20-ից ավելի եւ մեկ շարական մեկն է։ Հիմա այս եւ գանձերը եւ տաղերը էլի մի քիչ ոչ թե վիճահարույց, այլ տարակարծություն կա, արդյոք Նարեկացին ի սկզբանե հորինել է դրանք պաշտամունքային արարողության մեջ կատարվելու համար։ Կա կարծիք, որ այո, հենց սկզբից դրանք որոշակի տոների կատարվել են, բայց նաեւ մեկ այլ կարծիք կա, որ սկզբում դրանք արտապաշտամունքային են եղել, կատարման համար ազատ, կարող էր հնչել, կարող էր չէ, պարտադիր չէ, եկեղեցին չէր կանոնացրել։ Եվ միայն հետո արդեն եկեղեցին դրան կանոնացրել է, համապատասխանեցրել որոշակի տոների եւ ներմուծել ծիսական մատյաններ, մասնավորապես Նարեկացու ժառանգությունը գանձարան մատյաններում է զետեղված եւ խազագիր վիճակով, այսինքն այո, այնտեղ կան բոլոր տոները, սկսած Սուրբ Ծննդյան տոնից, Առնենք, Առաջ, Աստվածածնի տոն, Վարդավառ, մեջ
հարություն, սուրբ հարության տոնը բնականաբար, նրա մեզ հասած տաղերը վերաբերում են հարության տոներին եւ նաեւ Վարդավառին եւ Աստվածածնի ու Սուրբ Ծննդյան տոներին։ Շնորհակալություն այս լայն ինֆորմացիայի համար։ Հետաքրքիր է, մենք խոսում էինք Նարեկացու մատյան ողբերգությունից եւ դուք էլի նշեցիք, հա, որ սա վերածնության, ես էլ դրա այդ համաձայն եմ, հիմքն է։ Ի վերջո, իրապես այդ քարկոծություններին դուք տեղյակ եք թե ոչ եւ դիմացել եք թե ոչ, որովհետեւ անհնար է, որ չլինեին, հա, մերժողներ։ Գիտեք, իսկապես բանավեճեր եղել են, որովհետեւ ես համոզված եմ, այդ բանավեճերին նաեւ մասնակցել եմ, որ Նարեկացու Մատյան ողբերգության պոեմը հանձնարարականով գրված ստեղծագործություն է, որտեւ դրա անհրաժեշտությունը անպայման կար։ Տաղերը, գանձերը Նարեկացու արդեն ապացուցում էին, որ եկեղեցում նա ուներ շատ բարձր դիրք բնականաբար։ Բայց հետաքրքիր է, որ ճիշտ հակառակը փաստում էին Մատյան ողբերգության պատճառը, որ նա ճիշտ հակառակը հեթանոս է։ Գիտեք, ես չգիտեմ ինչ փաստի վրա են հիմնվել, խորթային տարիներին քիչ մնաց Նարեկացու Մատյանը համարեին ծածկագիր տաղերն էլ հետը եւ գտնում էին, որ օրինակ Աստվածածնի կերպարը կերտելիս Նարեկացի նկատի ունեցել իր սիրած կնոջը։ Ես դա կապում եմ իտալական վերածնության բացատրության հետ, որովհետև այո, Միքելանջելոն կամ Ռաֆայելը իրենց սիրած կանանց դիմանկարով Մարիամ Աստվածածնի դիմանկար են ստեղծել եւ դա ինքնին հասկանալի է, Աստվածածինը պետք է ունենար այն դիմագիծը, որին ամենաշատը իրենք սիրել են։ Բայց Նարեկացու պարագայում մի քիչ խնդիրն այլ է։ Չմոռանանք ինչ ընտանիքում է մեծացել, չմոռանանք նաեւ միջավայրը։ 7 տարեկանից եղել է վանքի, ուրեմն մոնտ հայրը եղել է ճանաչված հոգևորական, դա միակ հոգևորականն է, կարծեմ 3 այդպիսի դեպք կա, երբ անունստացյալ տեր հայրը հետո ստանում է եպիսկոպոսի կոչում, որտեղ շատ հզոր քարոզիչ է եղել։ Նրանց ամբողջ ընտանիքը, Հովանես եղբայրը, Խոսրով հայրը, ինքը, բուրըն պայքար են մղել Աստվածաշնչի նենգափոխման թոնդրակեցիական շարժման դեմ, եւ շատ անհրաժեշտ էր, որ Աստվածաշնչյան այն ճշմարտությունները, որոնք աղավաղվում էին թոնդրակեցիների մեկնաբանություններում, այդ ճշմարտությունները վերականգնվեին եւ ներկայացվեին իբրև անբեկանելի ճշմարտություններ։ Եվ եթե ուշադրություն դարձնենք Մատյանի ընդհանուր կառուցվածքին, եթե ճիշտ եմ հիշում, գլուխները կարող է եւ մի քիչ իմաց փոթեմ, կ է գլխից մինչեւ կ ծ գլուխը, հոգու բուժման նվիրված ուրեմն ամբողջական հատվածներ են, թե ինչպես մարդը կարող է հոգեպես բուժվել եւ մարմնապես բուժվել։ Մենք ունենք մի շատ լավ հետազոտող, որին դժբախտաբար անձնապես չեմ ճանաչում, դա Աշոտ Պետրոսյան, եթե ազգանուն ճիշտ եմ հիշում, Նարեկը բժշկարան, մի շատ հրաշալի աշխատանք էր գրել եւ ստակ փաստերով անբեկանելի ապացուցում էր, թե ինչպես Գրիգոր Նարեկացու հիմնական ուղղվածությունը սուրբ գրային ճշմարտությունների աղավաղողների դեմ պայքարն է։ Այսինքն սա իր հոր գործի շարունակությունն էր, եւ Նարեկացու մտքով անցնել Մարիամ Աստվածածնի կերպարի տակ թաքցնել իր սիրած կնոջը, այսօր ուղղակի ծիծաղելի է թվում, որտեւ այդ միջավայրում մեծացած, այդ կրթությունը ստացած, այդ հավատքի մեջ գտնվող մարդը կունենար այն երկվությունը, որ ինքը ներկայացնում է Մատյանում։ Այդ մարդը կունենար մեղավոր մտքեր, բայց մեղավոր համոզվածություն չէր ունենա եւ չէր կարող գնալ այդ մեղավոր համոզվածության առարկայացմանը, այսինքն ասենք Մեղեդի Ծննդյանում Մարիամ Աստվածածնի կերպարում, ասում են կինը շատ է կենթանի եւ այդ կնոջ ինքը տեսել է, նույնիսկ մոգոնում են նման հեքիաթներ, տեսել է ուխտագնացության ժամանակ Նարեկավանքում սիրահարվել է եւ գրել։ Մեղմ ասած սա գիտական բացատրություն չէ։ Նարեկացին պիտի իր միջավայրի կատարյալ կանանց կերպարից հավաքական կատարյալ կերպար ստեղծել, որովհետև ուշադրություն դարձրեք, 1-2 անգամ է Մատյանում նա Աստվածամայր ասում Մարիամ Աստվածածնին, անվերջ կերտում խոսում է Աստվածածին կամ Կույս Մարիամ անուններով։ Միակն ենք մենք, որ Մարիամ Աստվածածին ենք ասում, ոչ թե Աստված Աստծո Մայր։ Ի վերջո կենսաբանական մայրը կարող է չլինել եւ էլի մայրություն անել, այլ Աստվածածին, Աստված ծնող, եւ այս եզրույթը Նարեկացին շատ է կիրառում, որովհետեւ մենք Մարիամին այդպես էլ ընկալենք, ինչու, որովհետեւ թոնդրակեցները պարզ ասում էին, Քրիստոս ապօրինածին է եւ Մարիամ Աստվածածինը ասում այդ երազի մասին, որ իրեն ձայնը ասած, որ դու կունենաս որդի եւ դա կլինի Աստծո որդին, սրանով իր ոչ բարոյական նկարագիրին է թաքցնում։ Սա շատ մեծ մեղադրանք էր
Մարիամ Աստվածածնի ասեմ, Նարեկացին դրա համար կերպավորում է Մարիամ Աստվածածնին զուգահեռ նաև Մագդալինացու կերպարը կերտելով։ Այսինքն ես ինչ եմ ուզում ասել, որ դա վերածնության առաջին գործն է, գոնե մեզ հայտնի մարդկության պատմության մեջ, երկրորդ կարծիք լինել չի կարող։ Այստեղ ամբողջովին տոգորված է գրողը, տոգորված է մարդու նկատմամբ ունեցած մեծ մտահոգությամբ։ Եվ տեսեք, ինքը մարդուն համարում է կենթանի օրգանիզմ, Աստված նրան իր պատկերով ստեղծեց, Աստված տվեց նրան իր շունչը, այսինքն մարդը հոգովել է Աստծուն նման և իր ապրած կյանքի ընթացքում շեղվել է, դուք եթե հիշում եք 94-րդ գլխում Մատյանի Նարեկացին ուղղակի համարձակորեն ասում է, եթե ես կարողանամ թոթափեմ մեղքերս, քեզ նման Աստված կդառնամ ես էլ, այսինքն կվերադառնամ իմ սուբստանցին, իմ նախատիպին, որով դու ինձ արարել ես։ Եվ սա նշանակում է, որ ինքը բացատրում է իր մեղքերի աղբյուրը, մի մասը, եթե այսօրվա եզրաբանությամբ ասենք, սուբյեկտիվ է, այսինքն մարդուց է եկել, մի մասը օբյեկտիվ է, այդ որ ասում եք Աստծո դեմ կռիվ, օբյեկտիվ է, որովհետև Աստծո անուշադրության հետևանքով է մարդը ընկել բիլիարի ծուղակը։ Շատ լավ ասացիք, ես հիմա չեմ հիշի, որ գլխում է իհարկե, բայց եթե կարողանամ իմ բարերով վերարտադրել կարդացածս, ստացվում է, որ Աստուն մեղադրվում է, ինչու է ստեղծել մարդու համար այն վայելքները, որոնք կիրառելու դեպքում դու մարդուն մեղադրում ես։ Այդ դեպքում ինչու համար է, հա, կարելի է ուղղակի փորձությանը չենթարկել մարդուն։ Ես եմ կարծում, թե Նարեկացին մեղադրանք է հղում առաստված, այնպիսի հավատավոր հոգևորականը, որը անվերապահորեն հավատում էր սուրգրային ճշմարտություններին, Աստուն մեղադրանք չէր կարող հղել։ Նա նաև խոստովանում է այն մասին, որ Աստված իրեն տվել է կամք և բանականություն, ի տարբերություն բնության մյուս տեսակների։ Հետևաբար ինքը գայթակղվել է չարից և Աստված շատ է վստահել մարդուն։ Սա է նրա հիմնական մեղադրանքը։ Եվ մարդը գայթակղվելով գնացել է չարի ճանապարով, ասել մինչև բիլիարը, որտեղ բիլիարը նույնպես ինքնակագո է, Սատանան նույնպես ինքնակագո է, եւ դա Աստծո ստեղծածը չէ։ Եվ սա ինչ է փաստում։ Փաստում է, որ այո, Նարեկացին մենախոսության մեջ ստեղծել է երկխոսության որոշակի արտահայտչա եղանակներ իր եւ Աստծո միջեւ, որպեսզի կարողանա ընթերցողին ապացուցել իր սխալը սուրգրային, այս դեպքում ես կարծում եմ ուղղակիորեն հասիատեր ուներ Նարեկացու ասելիքը և դա կունցի կաբեղան էր, այսինքն թոնդրակյան շարժման հայտնի հոգևորականը, որի թղթերը բարեբախտաբար մի մասը պահպանվել են և նա հզոր բանականություն ունեցող հոգևորական է, այդ աբեղան։ Եվ Նարեկացու խոսքը ուղղված է Աստվածաշնչի իր կարծիքով կեղծ մեկնաբանության դեմ։ Նույնիսկ Նարեկացին այնպիսի մեկնաբանություններ ունի, որոնք հոգևորականներին, ես դրա համար եմ ասում, որ դա պատվիրովի գրականություն եղել, Նարեկացուն խնդրել են իբրև ամենահզոր մտածող պատասխաններ թոնդրակյան մեղադրանքներին, և նրանք կանչել են դատի, որովհետև պահպանված են ավանդազրույցներ, դա շատ շատերը գիտեն, թե ինչպես երկու հոգևորական եկել են կանչելու նրան սինոդի դատին, և ինչպես խորոված աղավնիներին իբրև թե ինքը մոռացել է, որ դա պասուցոր է, և իր մի հրամանով աղավները թևեր են առնում և թրչում, խորոված աղավները։ Ուշադրություն դարձրեք, ժողովուրդը ինչ կարծիք ունի Գրիգոր Նարեկացու մասին։ Սա մոտավորապես աստվածային ֆունկցիա է, որը մեռելներին կարող է կենթանացնել միայն Աստված։ Ուրեմն սա նշանակում է, որ հենց սկզբից Նարեկացու Մատյանը հասկանալի է եղել իր ընթերցողին, գոնե այն մասային, որոնք գրագետ էին և որոնց համար գրված էր դա, և հակառակորդների և իր կողմնակիցների վերաբերյալ։ Էլի կան ավանդազրույցներ ստեղծված Գրիգոր Նարեկացու մասում, նրա սրբությունը, նրա աստվածային էությունը ցույց տալու համար, որտեղ մեծագույն մեղքեր, երբ մարդը կարող է ասել, ես քեզ նման Աստված կարող եմ դառնալ, գրեթե նույն բանը ասում էին թոնդրակեցիները, բայց Նարեկացին ասում է թոնդրակեցիներին, դու երբ իրավունք ունես Աստծո նման քեզ զգալու, այ եթե անցել ես քավության այս ճանապարհով, գիտակցել ես քո մեղքերը։ Եվ մի փոքրիկ հավելում, Նարեկացին շատ լավ գիտի, որ մարդը արարչի կողմից ստեղծված է որպես ստեղծիչ, նա արարված է և ստեղծիչ է, և որովհետև ստեղծիչ է, կարող է սխալվել։ Տեսեք, ինքը համատում է մարդու մեղքերը, մենք շատ լավ գիտենք այն զի եթե մի լիճ ծովերը, այդ հատվածը գիտենք, բայց ունի մի հատված, որտեղ թվարկում է մարդու մեղքերի բնույթը, թեպետ շատ չափազանց շատ են ծովափնյա շեղջերով դիզված ավազներն ու այլ մանրուքներն ամեն, ծովի ավազի հատիկները չես հաշվի,
բայց տարանջատ են եւ չունեն անգամ ծնունդ ու աճում, միջի ինչպես բազմաթիվ մտովի անգամ անընդգրկելի չարագործ ախտ ու արատները իմ։ Եթե ես եկա հասային գիտակցության, որ ես գիտակցում եմ, որ մեղքի ծնունդը իմն է, ես ասում չեմ մեղադրի։ Եվ այս դեպքում ինքը ասում չի մեղադրում, ինքը հայցում է Աստծո ներողամտությունը, որտեվ շեղվել է արդարացնելով մարդուն։ Այո, հայց որպիսի փրկի իրեն, որովհետև ի վերջո գիտենք նաև Աստված դատավորը եւ դա գիտի նաև Գրիգոր Նարեկացին։ Այս դեպքում ես կողջեմ այն Նարեկացիա գիտներին, որոնք գտնում է, թե Նարեկացին ընդվզում է Աստծո դեմ։ Նարեկացին ի խորոց սրտի անկեղծորեն բաց նյարդով խոսում է Աստծո հետ, խոստովանում է իր բոլոր մեղքերը, ինչպես ճշմարիտ հավատացյալն ու աղոթարարը խոստովանի, եւ հայցում է Աստծո օգնությունն ու ներողամտությունը։ Բազմաթիվ անգամ, հենց մեծարենցն է դա նկատել, բազմաթիվ անգամ ինքը պաղատում է Աստծուն, որ ների իրեն մեղավորին, որ ընկալի իրեն իբրև իր արարչագործության արդյունք, եւ ինքը պիտի գնա տառապանքի ճանապարհով մինչեւ արժանանա նորից Աստված դառնալու պատվին, որտեղ վերջին հաշվով առաջին մարդը ստեղծվեց ի պատկերի յուրում, ստացավ շունչը, միակ տարբերությունն է նյութեղեններ, կավայիներ, նրա ամբողջ կառույցը, ձևը, մնացած բոլոր դեպքերում մարդը Աստված էր, եւ այդ կավի թրծման ճանապարհով ինքը պիտի գնար հասներ իր հորը։ Սա է Նարեկացու բանաձևը։ Եվ վերջո իր կերպարանքով ստեղծված է մարդը։ Հետաքրքիր է, պիտի խոստովանեմ, որ Աստվածաշունչը կարդալու հետաքրքրությունը ինձ մոտ առաջացել է մատյան ողբերգություն կարդալուց հետո։ Իրականում, որովհետև դե ավելի տարված ենք լինում ուսումնական գրականությամբ, եւ իրապես այդ գրականությունը ինձ ստիպեց հետաքրքրվել նաեւ Աստվածաշնչով։ Այս շատ բովանդակալից ներկայացրեցիք մատյան ողբերգությունը, խնդրում եմ, դուք արդյոք դեմ եք, պարոն Աղաբեկյան, այս ամենին, կամ ինչպես եք դուք որպես բանաստեղծ, որպես գրող վերաբերում մատյան ողբերգությանը։ Իրոք ամփո շատ բովանդակալից ասված էր, ինչ որ ասվեց պարոն Սրապենյան կողմից, բայց հետաքրքիր է, որ մեզանից շատերը աթեիստական խորհրդային տարիներին այդքան էլ չէին կենտրոնանում Աստված, Նարեկացի Աստված փոխհարաբեր, այսինքն ես նրան ավելի շատ գոյա էգզիստենցիալ մենախոսություն եմ ընկալել, որտեղ մենք խորհրդային մարդիկ կրոնական միջավայրից կտրված ենք, որպիսի մեր սևեռումը նաև այդ կողմ պահեինք։ Ու նորից եմ ուզում ասել, որ մեր գրողներից մեկի զուգահեռը, կարծեմ Կարպիս Սուրենյանը, ինչքան հիշում եմ, որ նա բավականին ծավալուն մեկնություն ուսումնասիրություն ունի Նարեկացի եւ Համլետի հայտնի մենախոսության, երևի սրանք են դրստապատճառները, որ ես Նարեկացին էգզիստենցիալ մենախոսության մեջ եմ ընկալել։ Եվ իմիջիայլոց դժվար թե հիմա կարծիքս փոխեմ, որովհետև իհարկե ասու պրոբլեմ, բայց չմոռանանք, որ ամենակեցութենական խնդիրները, մահվան խնդիրը, Աստծո խնդիրը, եւ դրանք շահկապված են, այսինքն եթե խորհում եմ ես մահվան ասպեկտով մարդու վաղանցիկ լինելը, անմահության խնդիրը, անմիջապես նաեւ զուգահեռվում է Աստծո խնդիրը եւ հակառակ կողմից Աստծո խնդիրը եւ անմիջապես քու այդպես վաղանցավոր լինելը, եւ միշտ ճշմարիտ եմ գտել Նարեկացու այս բավականին, չգիտեմ, շշմեցուցիչ խորությամբ այդ մենախոսությունների մեջ հայտնի մի ֆրազ եմ հիշում հեգելյան դպրոցից, որ ամբողջ պրոբլեմը, ամբողջ խնդիրը գիտակցության ողբերգական հայտնվելն է կեցության մեջ, այսինքն կեցությունն ու գիտակցություն խորթ են իրար, մենք երբեք չենք հաշվի, թե ինչու ենք այս կեցության մեջ, այս բախումից… Մարքս, այսինքն կեցությունն է որոշում գիտակցություն, հա, խորթային ժամանակվա, այո, մոտեցումներ են, չգիտեմ, դա ուրիշ խնդիր է, բայց մարդը, լինեմ ես կամ լինի
Սոկրատը կամ լինի մեկ ուրիշը, նույն դժբախտության կրողն են։ Նրանք հարցնում են, ինչու ենք մենք այս կեցության մեջ, որտեղից, ինչու։ Այստեղից սկսում է ամբողջ դրամատիզմն ու ողբերգությունը, որ Նարեկացին, չգիտեմ, դա ինչ է անում, լուծումն է տալիս։ Իսկ ինչու լուծում տար։ Իսկ ո՞վ է լուծում տվել, որևէ մեծահանճար նման մարդ։ Լուծում տալ այն առումով, որի վերջում հասկանալ հաշտվել։ Հա, մենք էլ հանգիստ լուծումը վերցնենք ու ապրենք։ Չէ, հասկանալու հաշտվել, այսինքն հասկանալ գաղափարը, հասկանալ խորությունը, հասկանալ, որ սա չի տրված հատուկ տարապանքի համար։ Որևէ մեծահանճար, նորից եմ ասում, նման երևույթների մոտ լուծում չեք գտնի, որտեղ ինքն է այս գիտակցության մի մասի կրողն էլ ինքն է, եթե համաշխարային գիտակցությունը նման ողբերգության մեջ է, ինչպես կարող է ինքը այսպես կատագերգության մեջ լինել։ Իմիջայլոց կատագերգություն, որ ասում եմ, զարմանալի է, ամենահանճարեղ կատագերգությունները երբեք էլ չեն հավասարվի, այնակ Շեքսպիրը, Մակբեթ և Լիրարքայի հեղինակը, որևէ մեկը սկզբից չի հիշատակում բան Վինձորի զվարճասեր կանակ, այլ անմիջապես Համլետ և, այսինքն նարեկացիական այդ ողբերգականությունը սիրելի է, անկախ նրանից լուծում ունի, չունի, դա ես եմ, նորից եմ ասում եմ նախկին խոսքի մեջ, դա մենք բոլորս ենք, դա մեր այսօրվա իրականությունն է, և սա իմ մոտեցումն է, պետք է մոռանալ բոլոր խաղաղությունները, կապ ունի իմ ասածը Նարեկացու հետ, ընդհանրապես քաղաքակրթությանը, բոլոր խաղաղությունները ընդմիջված պատերազմ, բոլոր այսինքն ճիշտ եմ ասում, այդ մասը մի փոքր սխալվեցի, բոլոր խաղաղությունները ընդմիջված պատերազմ են, մարդկությունը երբեք, կարծեմ միտեղ ընթերցեցի, աղավնի կեղտոտ փետուրներով, այսինքն Նարեկացին ինչու է արդիական, որտեղ ժամանակները չեն փոխվում, այո, մարդը նույն ողբերգությունն ապրի, ինչու է մեզ կեցության մեջ, ով է ինձ դրել այս կեցության մեջ, գիտակցությունը ինքը արդեն այդ տրագեդիան ապրում է, և փառք Աստծո, որ հայ ծնունդ մի մարդ կարողացավ այնքան ամփոփ ասել այդ ամբողջը, որ մենք կարիք, երևի թե շատերը կարիք չունեն անգլիացու կամ ֆրանսիացու ընթերցել, որպեսզի հասկանան այս ամբողջ ողբերգականությանը։ Ես ինչու հարցրեցի ձեզ, հա, լուծում էի վերջում, որովհետև մի հոգեբանի կարդալիս կար հետևյալ միտքը, որ երբ կա դժբախտություն և դա լուծելի չէ, ընդամենը պետք է ընդունել, մարսել ինչ-որ առումով և դրա հետ բեկտեղ ապրել։ Երբ ես կարդում էի մասյան ողբերգության, ես հասկանում էի, որ այն ինչ-որ դուք թվում եք, որ չի փոխվել ժամանակները և մենք այդ ողբերգության մեջ, այդ ողբերգության հետ ապրում ենք, մեզ ընդամենը գոնե ինձ որպես անհատի օգնել է հաշտվել, ընդունել, հասկանալ և դրա հետ հավասար ապրել, այս ինձ համար ինչ-որ առումով լուծում է, մենք հա ավելի լայն չպատկերացնենք այդ լուծումը, լուծում է այն առումով, որ ես կարողանում եմ գիտակցել և շարունակել ապրել։ Հետաքրքիր է, տիկին Ամիրաղյան, դուք ինչ կասեք, որովհետև մենք խոսեցինք միայն երաժշտության թևի մասին, հա, Նարեկացու, բայց հաստատ ծանոթ եք ողբերգությանը և հաստատ ունեք ձեր դիրքորոշումը։ Մի քիչ դժվար կլինի, որովհետև ես հակված եմ ավելի շատ այնպիսի խնդիրներ ենք քննարկում, որ ավելի ճշգրիտ և ճիշտ գնահատական հատկապես արժեքային իմաստով երևի հոգևորականները վարդապետների գործն է ավելի շատ, բայց սուբյեկտիվ ընկալմամբ զուտ այն ինչքանով ես եմ առնչվել, ողբերգությանը ինձ համար ձեր ասած երևի լուծումը, որը կարծում եմ նաև քրիստոնեական գաղափարախոսության խորդ չէ և հակառակը, ուղղակի ինքնամշտական, ինքնաանդադար, ինքնակատարելագործումը և ապաշխարանքը, այսինքն դու հաղթահարում ես իմանալով հանդերձ, որ մարդը միևնույն է մեղավոր է, անկատար է, բայց այդ դրանից դուրս գալու միակ ճանապարհը մշտական աղոթքն է և քո կատարյալ Աստծո օրինակը առջևդ ունենալով, փորձել հնարավորինս ձգտել դեպի այդ կատարյալը, այսինքն հաղթահարել ինքդ քեզ, հաղթահարել սեփական թուլությունը, սեփական մեղավորությունը, սեփական անկատարությունը, ինչքան որ հնարավոր է համապատասխան օրինակն ունենալով։
շատ լավ դիտարկում էր։ Արդյոք կարող ենք պարոն Սրապիոնյան համարել, որ Նարեկացու Նարեկի հա բուժող հատկությունը, որ գուցե անուն չունի կամ չունենք ափսոս հոգևորական հյուր, որը կփաստեր, բայց այն է, որ մարդ ուղակի ընթերցելիս այդ լուծումներն է գտնում, այդ հաշտությունն է գտնում ինքն իր հետ, աշխարհի ոչ օբյեկտիվ դրսևորումների հետ եւ կարողանում է ապրել եւ ի վերջո ներքին հանգստությունը գտնելով, սա նաեւ այո բժշկություն է։ Նա տեսեք, ես նոր մի հինեկի անուն տվեցի, որ գրել էր Նարեկը բժշկարան եւ նա մոտենում էր բացարձակապես մեզ համար դժվար հասկանալի դիրքերից։ Այսինքն ինքը, որովհետեւ բժշկեր եւ շատ լավ գիտեր մարդու նյարդային համակարգը, զգացողությունների ազդեցությունը արյան շրջանառության, ես հիմա չեմ կարող մասնագիտորեն բացատրել, բայց երբ ես այս բժշկին կարդում էի, ընդվորում ես իբրև անհատ գիտեմ, որ բոլոր դեղերի անունները վարկենապես մոռանում եմ, երբեմն նույնիսկ իմ շաքարային դիաբետի դեղի անունը ապտեկայում մոռանում եմ, ես դեղերը վատ եմ հիշում, բայց այս մարդը այնքան մատչելի լեզվով առանձնակի բարդացումների բացատրում էր, թե ինչու է Գրիգոր Նարեկացին ազդում մարդկանց, հիվանդ մարդկանց վրա, եւ նրանք առողջանում են, իսկ այդպիսի փաստեր ինչքան ասեք արձանագրվել են։ Ես ինքս կրկնելով պարոն Աղաբեկյանի միտքը, ասեմ, որ ես սովորել եմ խորհրդային դպրոցում, ես եղել եմ մոլի աթեիստ, ես չեմ հավատացել Աստծո գոյությանը, մինչև դարձել եմ, ես իմ ինչքան տարեկան եւ աստիճանաբար, դա շատ ցավոտ ընթացք է, երբ քո մեջ փշրվում է ներդրված մի հավատ, հետո դու ուզում ես ձեռք բերել արդեն ինքնուրույն առանց ուրիշի օգնության ձեռք բերել մի նոր հավատ, եւ սա ծանր հիվանդագին պրոցես է, եւ երբ ես երբեմն լսանում ուսանողներիս, ասում եի ինձ, երբ որ Նարեկացի եմ ձեզ հետ խոսում, ես աթեիստ եմ, իրենք չէին հավատում, բայց ես իսկապես աթեիստ էի, գոնե իմ ներսում այդ հավատը որ չէ զգում, ինձ մեղավոր է զգում, եւ դա Նարեկացու ազդեցությամբ։ Ինչու է սա, հիշեցի նորից այդ հեղինակին, դու չես կարող չհավատալ այս մարդու գիտական բացատրությանը, որովհետև կա բանասիրության մեջ մի հասկացություն, դա բանաստեղծական էներգիա հասկացությունն է։ Ինչու եք դուք այսօր սիրում Տերյանի մի, ուրեմն մերժված սիրո մի պատկեր, երբ ինքներդ մերժված եք սիրուց, որտեվ Տերյանը բացատրում է այդ մերժման տված եւ ցավը եւ թախիցը։ Դուք ինչու եք հավանում Թումանյանի մի բանաստեղծությունը, երբ ասենք հայրենիքիս հետ, երբ ձեր հայրենիքը վտանգի մեջ է, որտեվ նա ամենալավն է թարգմանում ձեր զգացումները, այսինքն այդ էներգիան հավերժական է այդ բարերի, այդ դասավորության մեջ, այդ տողերի դասավորության մեջ։ Նարեկացու պարագայում այո համոզիչ է բուժումը, ինչու։ Ես բերում եմ մի օրինակ։ Իմ տատը անգրագետ էր և կարդալ չգիտեր, նրա հայրը եղել էր հոգևորական և նրանց տանը Նարեկ ամեն օր կարդացվել են, երբ ինքը երեխա է եղել, երեխան էլ սպունգի նման ընդունում է, նրան համարում էին գյուղի հեքիմ, ոչ մի բժշկությունից, ոչ մի հիվանդությունից, ոչ մի բանից ինքը տեղյակ չէր, գնում էին, ասում էին Վերգուշը պիտի խոյի բարբարով, ասեմ, եթե կարելի է, որովհետև իրենք այդպես էին հաղորդակցվում, թողիկյա, ասում է, մեխ հատ Նարեկ կարդա, այդ հիվանդը կլի ոտի վրա, մորեն մեկ։ Ինքը կարդում էր, ես չէի հասկանում ինքը ինչ էր կարդում, որտեվ ես դպրոցական երեխա էի և գրաբարի մասին գաղափար չունեի, հետագայում, երբ արդեն ուսանող էի, գրաբար էի ուսումնասիրում, ես հասկացա, որ տատը խոսում էր գրաբար, ձեռքերը պահած, մուսուլման հոգևորականի նման, հեռու իր լույսի շատակից։ Ես ասում, դու ինչ ես ասում, ասում է, չեմ նա լետի, աստու խոսքի Նարեկացինի ասի, ընդամենը այդքան գիտեր, բայց իր մեջ էներգիա կար կուտակված, որ ինքը հավատով փոխանցում էր այդ էներգիան, և հիվանդը ոչ բոլորը իհարկե, բայց պատահում էր եւ առողջանում էր, հասա պատահականություն էր, պատահականություն չէր, սա օրինաչափություն էր, թե ոչ, ես չեմ կարող ասել, բայց ժողովրդի մեջ եթե կար այդ հավատը, որ Նարեկացին բժշկարան է, այլ կերպ չի ընկալ այդ ժողովրդես հզոր գիրքը, հիմնականում իբրև բժշկարան է ընդունել, եւ սա նշանակում է, որ Նարեկացին իսկապես նոր նշվեց, դիկին նշեց, որ Նարեկացին օգտագործել է նաև բանահյուսական իմաստություններ, երաշտական, ուրեմն մեր ժողովրդական երաշտական ինչ-ինչ հնարքներ, և Մատյանը երաշտական է։ Ուզում եմ ասել, որ այո, Մատյանը կարող է բուժել անգամ այն մարդկանց, ովքեր չեն հասկանում Մատյանի գրաբար լեզուն, բայց նրանց փոխանցվում է Նարեկացու հավատավոր էությունը, այն հավատավոր էներգիան, որ Նարեկացին կուտակել է Մատյանի հենց այսպիսի կառուցվածքի մեջ։
Որովհետև արդեն ես Թումանյան չեմ, ես խոնարհվում եմ Թումանյանի իմաստության առաջ, բայց ես պիտի կրկնեմ Թումանյանի մի միտքը, որը մինչև այսօր ինձ զարմացրել է. Թումանյանը միշտ կարդում էր «Խոսքի խորոց սրտին Աստծո» և ասում էր «Տեր Աստված, որտեղից է գտել ես վերնագիրը, ես ինչ դիպուկ է բնութագրել»։ Եթե Թումանյանը սա ասում է, ուրեմն ես համոզված եմ, որ մենք սովորական մահկանացուներ ես դեռ «Խոսքի խորոց սրտին Աստծո» վերնագրի ամբողջական իմաստը չենք մարսել։ Միայն Թումանյանի միտքը իզորու կլներ և մարսել, և հիանալ դրանով։ Իսկ եթե դա մատյան ողբերգության է, ապա դա մարդկության ողբերգության մատյանն է, որովհետև ինքը շեղվել է աստվածաստեղծ իր նախաեությունից, ինքը գնացել է մարդեղենացման ճանապարով, ճանապարին կորցնելով իր աստվածային էությունից, Աստծո շնչից մաս։ Ես ձեր հերոսների դիտողին խորհուրդ կտայի կարդալ Զավեն Ավետիսյանի «Նարեկը», մի աշխատություն, փոքրիկ մի գրքույկ, որտեղ շատ հստակ մարդը բացատրում է, թե ինչ թաքուն հմայքների շնորհիվ է Նարեկը գրավում նաև այն ընթերցողին, որը իրեն չի հասկանում, որը Նարեկ չի հասկանում, բայց սիրում է, բացատրել չի կարող բացատրել, թե ինչու է սիրում։ Սա նշանակում է, որ մատյանի մեջ ըստիս կուտակված է սիրո մի անվերջանալի պաշար առ մարդը, և այդ սերը ուղեկցվում է ցավով, հեղինակային ցավով։ Այդ ցավն է, որ մարդուն գրավում է, ցավը, ոչ թե սերը։ Ինձ հետ վիճողներ շատ կարող են լինել, բայց ինքներդ վերցրեք ձեզ վրա, երբ որ դուք խորունկ ցավի մեջ եք, անբուժելի ցավի մեջ եք, մի կորուստ, որ անվերականգնելի է, երբ ձեր ականջին սպսում են նմանատիպ մեկ ուրիշի ունեցած կորստի մասին, դեռ մի բան էլ ավելի ծանր, թող ներվի ասել, սա էգոիզմ է թե չէ, բայց մեկ է, դու դրանից մի քիչ ավելի թեթև ես զգում քեզ, ուրիշի դժբախտություն։ Եվ սա Նարեկացին իր ցավով կարողացել է հաղորդակցվել, նույնիսկ իրեն կրկնում եմ չհասկացող մեկի հետ, և այդ մեկի հոգին բուժվել է, իսկ երբ հոգին առողջ է, մարմինը հիվանդներ չի կարող։ Իհարկե մենք, ես չգիտեմ, որքանով ենք հաճախ այցելում եկեղեցի, թե ոչ մարդկությունը, բայց այնուամենայնիվ ամենադժվար պահերին ենթագիտակցորեն ակամայից սկսում ենք աղոթել։ Հետաքրքիր է, որ դուք մեջ բերեցիք, ես վերջերս կարդում էի Հենրիկ Էդոյանի «Պոեզիայի երկակի կողմը», և այնտեղ մի շատ հետաքրքիր մեկնաբանություն արվեց, փորձեմ երկու բառով այստեղ ներկայացնել, ինչու ենք մենք արագ կարողանում աղոթել և դրա մեջ գտնել հանգստություն։ Խոսքը հետևյալն էր, որ աղոթքը այնպես է կառուցված, որ մենք աղոթելիս այնքան մոտ ենք տեսնում Աստծուն, ու մեզ հավասար ու մեզ ընկեր այդ պահին, այսինքն անուն ենք տալիս նրան, մոտեցնում ենք մեզ, հավասար ենք սարքում և նրան ուղում ենք մեր սրտի խոսքը, որ մենք հավատում ենք նաև այդ աղոթքին։ Այդպիսի մի մեկնաբանությամբ էլ Նարեկացուն էր մեջ բերում, որ Նարեկացուն նույն բանն է, այսինքն մոտեցնել Աստծուն մարդկությանը, քեզ տեսա հավասարին, այսպես ասած, և այդ հավասարության մեջ և դիմել, և բողոքել, և կռիվ տալ։ Շնորհակալություն, սիրելի հյուրեր, որ համաձայնեցիք այսօր ներկա լինել մեր հաղորդմանը և այսքան բովանդակալից և այսքան մոտ բերել Նարեկացուն մեզ։ Հուսա մեր հաղորդումը կօգնի նաև շատ ու շատ մեր հայրենակիցներին իրապես ճանաչել Գրիգոր Նարեկացուն, և չենք ունենա այն պատկերը, ինչ ունեինք հաղորդման սկզբում, հա, տեսանյութում։ Եվ եթե ոչ, հա, կրենք մեր պայուսակում Նարեկին, ապա գոնը թե ճանաչենք այն անունը, որը մեզ համար, հայերիս համար վերածնության հիմնադիրն է։ Շնորհակալություն նաև ժողովրդական արվեստի թանգարանին մեզ այս տաղավարը տրամադրելու համար։ Ցտեսություն, կհանդիպենք հաջորդ չափ։